Մայրաքաղաքում բնակչության հարմարավետության ապահովումը քաղաքապետարանի ծրագրային առաջնահերթություններից է։ Այդ նպատակով էր նաև, որ դեռ 2012-ին լայն թափով մեկնարկեցին բազմաբնակարան բնակելի շենքերի տարիներ շարունակ անխնամ մնացած շքամուտքերի վերանորոգման ու կարգաբերման աշխատանքները։ Այս տարի ևս, ինչպես քաղաքապետարանի, այնպես էլ վարչական շրջանների, նաև համատիրությունների ուժերով բազմաթիվ նորոգված շքամուտքեր կհանձնվեն բնակիչներին։ Աշխատանքներն այդ ուղղությամբ վարչական բոլոր շրջաններում արդեն իսկ մեկնարկել են։ Նախատեսված մեր ծրագրերով վերանորոգելու ենք եւ վերականգնելու ենք մոտ 1000 շքամուտք եւ առաջնահերթությամբ փորձում ենք կատարել այն մուտքերը, որի անհրաժեշտությունը կա։ Նաեւ մոտ 200 շքամուտքերի վերանորոգում պետք է կատարի Հայաստանի էլեկտրոցանցերի Աշխատանքների շրջանակում նախ մաքրվում, ներկվում և թարմացվում են շքամուտքերի պատերը, ճաղավանդակներն ու դռները։ Կարգի են բերվում նաև շքամուտքերի աստիճանահարթակները։ Վերանորոգման աշխատանքների շրջանակում նախատեսվում է նաև ավելի քան 300 շքամուտքի դռների տեղադրում, կփոխվեն նաև պատուհանները։ Հաճելի է համ հյուրերի համար, համ մեր ապրողների համար, ընդհանրապես ոչ չկա դրական։ Պատլավ սարքվում ամեն ինչ։ Նորոգվում, շատ ուրախ ենք դրա համար, գոհ։ Շատ վաղուց չէր արվել, բայց հիմա արվում է, ես շատ շնորհակալ եմ։ Նախապես գույքագրված և ծրագրում ներառված շքամուտքերից բացի, բնակիչների կողմից առաջարկությունների դեպքում կվերանայվեն ծավալները և լրացուցիչ աշխատանքներ կկատարվեն։ Որդորում է մեր բնակչությանը, նաև իրենք էլ ակտիվ մասնակցեն, վճարեն իրենց սպասարկման վարձերը, որպեսզի կարողանանք ավելի շատ մուտքեր վերանորոգենք եւ ավելի մեծ հարմարավետություն ստեղծենք իրենց համար։ Մայրաքաղաքում առկա շուրջ 5000 բազմաբնակարան բնակելի շենքերը թեևս տեղության բաժնային սեփականություն են եւ դրանցից յուրաքանչյուրի օժանդակ տարածքների նորոգման, բարեկարգման ու պահպանման պարտավորությունը բացառապես բաժնային սեփականատերերինն է, ասել է թե բնակչությանը, այդուամենայնիվ, քաղաքային տնտեսության զարգացման ծրագրերի շրջանակում պարբերաբար ուսումնասիրվում են առկա խնդիրներն ու աշխատանքներ տարվում դրանց շուտապույտ լուծման նորանդակելու ուղղությամբ։